Մենք խաղաղ էինք մեր լեռների պես, դուք հողմերի պես, խուժեցիք վայրակ։ Մենք ձեր թեմ ելանք մեր լեռների պես, դուք հողմերի պես, ոռնացիք վայրակ։ Բայց մենք հավերժ ենք մեր լեռների պես, դուք հողմերի պես, կգործեք վայրակ։ Հարկելի ներկաներ, եկեք մեկ վարկյան ոդնգայս, հարկանքի դուրք մատուցենք ցեղասպանության անմահան հերոսներու հիշատակին։ Այժմ միասնապար հերոսական ոգիով երկենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության հիմնը գրող երգահան Արսեն Համբարյանի առաջնորդությամբ։ Խուժան ազգեր զորքեն ժողվել, եկեր մշո դաշտեն պատել, խուժան ազգեր զորքեն ժողվել, եկեր մշո դաշտեն պատել, Սուլթան կուզե ջնջե մեզի, զարդիր լաո մռնիմ քզի, Սուլթան կուզե ջնջե մեզի, զարդիր լաո մռնիմ քզի, քաջ մշեցին արյուն տալով, օտար երկիրներ մանգալով, քաջ մշեցին արյուն տալով, օտար երկիրներ մանգալով, անցար թուրքին հարկը տալով, զարդիր լաո մռնիմ քզի, անցար թուրքին հարկը տալով, զարդիր լաո մռնիմ քզի, ինչ անից եմ խուժան ազգին, որը սպանե ջոճափոյին, ինչ անից եմ խուժան ազգին, որը սպանեց մեծ ափոյին, մեր հույս թողեց օրորոցին, զարդիր լաո մռնիմ քզի, մեր հույս թողեց օրորոցին, զարդիր լաո մռնիմ քզի։ Գրավիրենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատգամավոր Դիգին Քայանե Ավաքյանը բացման խոսքով հանդես գալու համար։ Հրամեցեք։ Պատվարժան հյուրեր, հասիրելի հայրենակիցներ, այսօր այստեղ Արևմտյան Հայաստանի ներառյալ Կիլիկիո հայության դեմ գործադրած ցեղասպանության զոհերու հիշատակին նվիրված ծիծեռնակաբերդի հուշահամալիրին մեջ անգամ մեևս միասին պիտի կայացնենք Արևմտյան Հայաստանի կառավարության հերթական միջոցառումը։ Ապրիլի 24-ին Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետի գլխավորությամբ կառավարության եւ ազգային ժողովի բազմաթիվ անդամներեն բաղկացած պաշտոնական բարձրաստիճան պատվիրակությունը այցելեց այստեղ հարգանքի տուրք մատուցելու զոհված մեր հարազատներու հոգիներուն համար։ Մեր հարազատ մեծ հայրերու եւ մեծ մայրերու, մեր գերդաստաններու եւ տոհմերու զոհված անդամներուն հոգիները ներկա էին անմար կրակին շուրջ։ Անոնց աչքերուն մեջ կար մեկ պատգամ՝ ազատագրել եւ վերադառնալ հայրենիք։ Ապրիլ 24-ի խորհուրդը անմար կրակն է, ուստի եւ ազգային արժանապատվության եւ պատվախնդրության, ազգային մեր իրավունքներու իրականացման նկատմամբ մեր պատասխանատվության եւ անձնառության կրակը անմար պիտի մնա։ Ապրիլ 24-ի առիթով շքեղ միջոցառումներ կազմակերպելով չէ, որ հայ ազգը պիտի ազատագրի եւ վերադառնա հայրենիք, այլ անոր հաջորդող օրերուն ազգովին լծվելով լրջագույն քաղաքական, իրավական եւ հասարակական ազատագրական պայքարին, եւ այդ պայքարը պիտի լինի համակարգված եւ ծրագրված ազգային համապարփակընթանուր օրակարգով եւ ոչ թե զգացական լոզունգներով եւ ինքնագլուխ արարքներով կամ մենատիրական մոլուցքով առաջնորդված հատվածային նեղ շահեր հետապնդելով։ Այս հասկացողությամբ է, որ մենք ապրիլյան միջոցառումը միշտ կկայացնենք ապրիլ 24-ին հետո։
ազգային համապարփակ օրակարգի հրամայականության եւ անհետաձգելիության մասին այսօր պիտի խոսի մեր միջոցառման բանախոսը Արևմտյան Հայաստանի վարչապետ Գառնիկ Սարգսյանը։ Պատվարժան հյուրեր, սիրելի հայրենակիցներ, մեր այսօրվա միջոցառումը կհայտարարեմ բացված։ Մենք փոքր ենք, այո։ Ձեզ ով էր ասում մեզ այնքան սեղմեք, որ մենք ստիպված աթամանդ դառնանք։ Ով էր ստիպում մեզ աստղերի մեր սիրության անեք, որ միշտ մեզ դեսնեք, ուր էլ որ գնաք։ Մենք փոքր ենք, այո, սակայն մեր երկրի նման, որի սահմանը Փիրագանից մինչև Ուրարդու, փոքր, այն հրաշք ուրանի նման, որ թար ու թարեր փայլում է, շողում, սակայն չի հատնում։ Գհրավիրենք Ջեմալ Փաշանը սկետնող Արդաշես Գևորգյանի թոր, Արևմտյան Հայաստանի Հանրապետության պատգամավոր բարոն Արմեն Գևորգյանը փոխանցելու իր սրդին խոսքը։ Հրամեցեք։ 100 տարի առաջ այս օրը, ապրիլ 27-ին սկսվեց երիտուրքական կառավարության ղեկավարների և միություն և առաջադիմություն կուսակցության կենտրոնական կոմիտեի ղեկավարների դատավարությունը գուցե այս ժամերին։ Դուք գիտեք, որ ռազմական ատյանի դատարանը մահապատժի ենթարկեց Թայլյատ, Էնվեր, Ջեմալ Փաշաներին։ Մենք հայերս արեցինք ճակերտների մեջ մի փոքր բան։ Ի կատար ածեցինք Թուրքիայի ռազմական ատյանի դատավճիռը, մահապատժի ենթարկելով երիտասարդ թուրքական կառավարության ղեկավարներին։ Ես պարտ եմ, որ իմ պապս 1922 թվականի հուլիսի 21-ին մահապատժի ենթարկեց այդ ոչրագործին։ Մենք կորցրեցինք 1.5 միլիոն մեր հայրենակիցներին, կողոպտեցվին և ոչնչացվեցին 66 քաղաքների 2500 գյուղերի հայ բնակությանը, 2000 եկեղեցիներ և վանքեր կողոպտվեցին և քանդվեցին, 1500 դպրոցներ և վարժարաններ։ Ինչու ասեցի չակերտավոր, որովհետև դրա դիմաց մենք կարողացանք միայն մի քանի կազմակերպիչների դատապարտել։ Ցեղասպանությունը հանցագործություն է ոչ միայն հայ ժողովրդի, համայն մարդկության, այլ նաև հենց թուրք ժողովրդի հանդեպ։ Մենք Արևմտյան Հայաստանում ցեղասպանության զոհերի հիշատակը հավերժացնող հուշահամալիր չենք կառուցելու։ Մեր զոհերը սրբադասվել են, նրանք տիեզերքից տեսնելու են, թե մենք ինչպես ենք կառուցելու Արևմտյան Հայաստանը, ինչպես ենք ծաղկեցնելու Արևմտյան Հայաստանը։ Մենք ձեր ժառանգներն ենք, սա է ձեր պատգամը, սա է մեր պարտքը։ Մենք ունենք օրակարգ, մենք այլևս չենք պահանջելու, մենք աշխատելու ենք։ Ես մեր ընտանիքի անունից հայտարարում եմ, որ ապրելու եմ Արևմտյան Հայաստանում, մենք խոդու ջուրցիներ ենք և իմ ընտանիքը անպայման ապրելու է Արևմտյան Հայաստանում, և սա է լինելու մարդկության հանդեպ, մարդկությունը մեր հայ ժողովրդի հանդեպ կատարած ոչրագործության արդյունքը,
Այ, ես ուզում եմ պատասխան տալ այն մարդկանց, ովքեր որ Հայաստան ասելիս ասում են «Հեյ Հայաստան»։ Ես կավարտեմ իմ խոսքս Նարեկացու Մացյան ողբերգության հայտնի իր խոսքով. Դատաստանն արդար մարմնացած Աստծո։ Շնորհակալություն։ Երեքնյա քրչով երկեցի փարքեր, քեզի ընձա իմ հայրենիք։ Սոսիաց անդարեն էի զայն բերել, քեզի ընձա հին հայրենիք։ Երեքնյա քրչով երկեցի կարոտ, քեզի ընձա հայ բանթուղթներ։ Երեքնյա քրչով երկեցի արյուն, քեզի ընձա սուրի զոհեր։ Բայքար, բայքար, բայքար երկեցի, քեզի ընձա հայ մարդիկներ։ Գհրավիրենք երգիչ Արսեն Համբարյանը իր հայրենասիրական երկերով հերոսական մթնոլորտի մեջ պահելու մեր այսօրվա ոգեգոճման հանդիսությունը։ Հրամեցեք։ Ես ընդամենը երկու խոսք երկար սպան չեմ ասի, ուղղակի 2009 թվականին Արևմտյան Հայաստանում է ընկերներս հետ Տիգրան Մեծին նվիրված տեսաֆիլմ էինք նկարում և ստացվեց այնպես, որ մեզնով հետաքրքրված էր ոստիկանությունը և մեզ առաջարկեցին ծպտյալ հայերը այնտեղի, որ մենք ճանապարհը շեղենք, ուրիշ ճանապարհով գնանք, շեղեցինք, արածան ու վտակով գնում էինք դեպի Մնձուր ու այնտեղ ճանապարհին տեսանք Անահիտի ուրեմն աղբյուրների մոտ մի քար, քարի վրա մոմ, երբ մի կին մուրազածար ժապավեն էր պահած, մի կին աղոթում էր։ Եվ մենք երբ կանգնեցինք այդ կինը, երկար ժամանակ դողում էր, չէր կարողանում խոսել, հետո երբ թարգմանեցին, մենք հասկացանք, ինքը ասեց, ես երազանք էի պահել, արդյոք այստեղ մի օր կտեսնեմ հայերին, թե ոչ, Աստված ջան, խնդրում եմ մի նշան տուր։ Եվ այդ պահին հայկական մեքենա է կանգնում 4 հայ տղամարդ, իմ բոյին, Բուսատին, դուրս են գալիս, այնպես որ այդ մուրազը կատարվելու է անպայման։ Ես հիմա կերկեմ առաջինը ձոն Սարդարապատի քաջերին, 100 ամյակին նվիրված երգը, Սարդարապատի Ղարաքիլիսայի Բաշապարանի մարտերի հերոսներին նվիրված երգ։ Փառք մեր բոլոր հերոսներին։ Մայիսներ ահավոր 18-ի, ողջազներ առանց տուն անոթի, թշնամին էջերից պատմության, ուզում էր ջնջել հայ Հայաստան, նրա դեմ գոյացավ ամուր պատ, ապարան Վանաձոր Սարդարապատ, հեյ քաջեր մեր Սարդարապատի, ողջեք յուր հազարապատիկ, հանդարան որտեղ կան այս պահին, պաշտորդեն օտարին ու մահին, հայ քաջեն մեր Սարդարապատիկ, ողջեք յուր հազարապատիկ, արդարան սուկյակ են հոգին է ասունին դարձում պատմության հայելի, երկունքըդ վար երկին կաստխալի, որդիքըդ հուր կրակ ու աստված, ու հավերջ ու անմած պարապած, հեյ քաջեր մեր Սարդարապատի, ու փողջեք մյուր հազարապատի, հանդարան որտեղ կան այս պայ,
ենք արևը Հայաստան, մենք վերականգնելու ենք ամբողջ հայքը։ Եվ վերջի տունը խնդրում է միասին ձեր-ձեր բռնած երկեք, բոլորը ձեր-ձեր բռնեք միաբանության նշան։ Մայիսներ փառավոր լաստի, ողջազներ միաբանու ոտքի, ամեն ոք արևի քաջորդի, ելելեր որոշիչ խելպարդի, ծրտերում որպես լույս ապագա, նոր հայքներ քուրգետից միշկիլիկյա, հեյ քաջեր մեզ արդարապատի, ու ողջեր յուր հազարապատի, հանգնարան որտեր կար այս պահին, բայց շորտեն որտարին ու մահին, հայ քաջեր մեզ արդարապատի, ու ողջեր յուր հազարապատի, հարդնարան ու կյանքնեք էլ ասպար, ողգին էլ ասունին դարձնում ար, հարդ բոլոր հայ հերոսներին։ Հարդնարան ու կյանքնեք էլ ասպար, ողգոմի ապրելու միշտ ազար, ազգի Սուրբ Արյունն է այն, ով էլ ուզի հողեր հանձնել, հողին կհանձնենք նրան, հող հայրենին չէ վաճառում, ազգի Սուրբ Արյունն է այն։ Ապրիլյան քառորյա հերոսներին նվիրված երգ։ Արյունները քաջու պատանի, ելամարդի ընդեմ թրքոտ գազանի, ձեր կյանքերին մատա հայոց կոնյուններ, ձեր ոգին է շաչում մեր հոգում վրեն, ձեր արևին մատա հերոս որդիներ, ձեր արևն է շողում չէ
այս երկերև այս պարերը պարելու ենք մեր բուն հայքում, մեր բնիկ Հայաստանում։ Ձեր կյանքերին մատա Հայոց խոնյուրներ, ձեր ոգին է շաչում մեր հոգում վրեջ, ձեր արևին մատա Հայոց խորդիներ, ձեր արևն է շողում մեր երկրում ավեր, ձեր արևն է շողում մեր երկրում ավեր։ Այժմ կհրավիրենք Արեմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Կարնիկ Սարգսյանը փոխանցելու օրվա խորհուրդը։ Հրամեցեք։ Հատուկ շնորհակալության խոսք ուզեմ ուղել մեր սիրելի Արսեն Համբարյանին։ Սիրելի հայրենակիցներ, բարի եկաք, ողջունեմ ձեզ։ Ամեն տարի մեր թիվը գշադանա այստեղ։ Այսօր յուրահատուկ օր մնե, քիչ հետո գսեմ ինչու։ Իմ ելույթի մեջ կարևոր բաներ կա ձեզ փոխանցելու։ Նախ սկսենք ընդգծելով մեկ կարևոր իրողությունը, երևա որ մեր ժողովրդին մանավանդ ազգային հարցերով զբաղվող քաղաքական դաշտի վրա գործունեություն ունեցող մեր հարազատներուն ուշադրության պետք է հանձնեմ, որ յուրաքանչյուր մեր խոսքը, մեր արարքը, մեր դիրքորոշումը առօրյա մեր ամենօրվա կյանքի մեջ, որ մենք կկատարենք, սա կգրանցվի գոր պատմության մեջ։ Ինչպես որ 100 տարի առաջ, 200 տարի առաջ, 50 տարի առաջ այդ դեպքերը գրանցվեցան և այսօր մենք կդեղեկանանք, թե ինչ տեղի ունեցավ անցյալին, այսօր նույնպես չզարմանաք, կկրվի գոր ամեն օր բոլոր ճիշտ և սխալ արարքները, շինիչ և քանդիչ արարքները, ադոր համար զգուշ լալ պետք է, եղբայրներ։ Մանավանդ, ինչպես ընդգծեցի, ովքեր կաշխատին ազգային և քաղաքական դաշտի վրա, զգուշ պետք է ելնանք, մեր պատասխանատվությունները մեծ են, և մենք պետք է, որ այդ պատասխանատվության գիտակցությունը միշտ վար բահենք մեր միտքերում մեջ։ Օրինակ դամ, մոտ 100 տարի առաջ, 22 նոյեմբեր 1920-ին, երբ Ամերիկայի Միացյալ Նահանգներու նախագահ Ուդրո Վիլսոնը իր իրավարար վճիրը գնքեց, ստորագրեց 22 նոյեմբերին, 23 և 24 նոյեմբերին այսպես կոչված Հայության գլուխ անցած Երևանի կառավարության բարակլուխները թշկոհություն հայտնեցին, բացահայտ թշկոհություն, որ ինչ պետք է մեզ մեծ Հայաստան, բահի տակ կերևա իրենք իրենց մտածումներու որպես բդուղ, այդպիսի հայտարարություններ ունեցան, որ այսօր իրենց գշարե թավաթիրներու շարքին։ Այսօր նույնպես ընկերներ, այստեղ կան հայացքի զավակներ, որոնք կպայքարին ձեռք բերելու, իրականացնելու մեր հայացքի իրավունքները։ Կաշխատին լրջորեն, գիշերցերեք, շաբաթը 7 օր, դարին 365 օր, և գողքեն կան ինչ-որ բացասական ցայներ, բղդորիչ, մտկեր և այլն, զգուշ եղեք, պատմությունը կգրանցեք որ այս ամենը։ Ուրեմն, այս կարևոր ընդգծում են հետո ես անցնիմ մեր այսօրվա հարազատներ, պիտի խոսիմ, նախ պիտի փորձենք միասին պատկերացնել, թե այսօր ներկա աշխարհարազմավարական գարքավիճակը ինչպես է մեր տարածաշրջանեն ներս։ Հատակակից մտնենք, որպեսզի իմանանք այսօր մենք հայերս ինչ հողի վրա կգանքնինք։ Ուրեմն տարածաշրջանը, այսինքն ասել գուզեմ մեծն միջին արևելքը,
որ հայկական լեռնաշխարհը մինչև Եգիպտոս կդարածվի, սա ստրատեժիկ ռազմավարական համաշխարհային քաղաքականության համար շատ նուրբ եւ սկայուն դարազաշրջան մնե։ Նախ պատմականորեն, քանի որ եղած է մարդկության օրանը, բնիկ ժողովուրդներու օրանը, քաղաքագրթություններու, ասե մարդկային մեկ քաղաքագրթություն գա, բայց ժողովուրդներու մշակույթի օրանը եղած է հազարավոր տարիները ի վեր, այս տարածաշրջանը շատ մեծ նշանակություն ունի համաշխարային փոխադարձ հարաբերություններ մշակելու եւ քաղաքականությունները ծրագրելու իմաստով։ Հիշենք, որ առաջին համաշխարային պատերազմը եւ երկրորդ համաշխարային պատերազմը անգամիևս նաեւ գներարեր միջին արևելքը։ Եվ նույնիսկ եթե ուրիշ տարածքներով վրա դեղի գունեն նաեն ճակատումները, արջագադումները, ռազմական գործողությունները, միշտ կմտնեին նպատակ գտնեին, թե ովքեր պիտի ըլլան իշխողները միջին արևելքի տարածքին։ Փանթուրանական եւ փանթուրքիստական ծրագրերը այդ ծրագրերու հիմնական եւ կարևորագույններն մեկն էին։ Եվ որոնք ուժի մեջ են մինչև այսօր, եթե մեզ մեն ոմանք մորսեր ենք այդ հարցը։ Ուրեմն հայկական լեռնաշխարը անբաժանելի եւ հիմնական մասը գազմող միջին արևելքի, մեծն միջին արևելքին այդ փանթուրանիզմի ծրագիրը անպայմանորեն պիտի կորձ ունենար հայկական լեռնաշխարի հետ։ Այս տարածաշրջանին մեջ այսօր միջազգային խախտված հարաբերությունները գտրսևորվին ռազմական գործողություններով։ Եվ ապակայի համաշխարային քաղաքական նոր համագարկիմը ծրագրումը պիտի մշակվի եւ պիտի գադարվի տարածաշրջանի կետնի վրա ստացված արդյունքներով։ Մենք եթե մաս կգազմենք, անբաժանելի մասը կգազմենք այս տարածաշրջանին, այսօր երկընտրանքի առջև ենք, իրականությունը, որպես հայեր, ընդհանրապես, բոլոր հայությունը։ Երկուքեն մեկն է, այնինչ որ այսօր կպատրաստվի թե համաշխարային, թե տարածաշրջանի մեջ փոխհարաբերություններ եւ համաշխարային կամ քաղաքական նոր համագարկիմը որդեգրման ուղղությամբ, կամ մենք այդ գործընթացին մաս կգազմենք եւ կամ կգանգնենք լուսանցքեն դուրս եւ կսպասենք, թե ուրիշներ ինչ պիտի որոշեն մեր ապակայի համար։ Երկուքեն մեկը, մենք ենք որոշողը։ Եթե մենք ուզենք մաս կազմել, ոչ ոք մեզ չարքի լեր, բայց մեզ մով պիտի սկսի։ Հիշեցնեմ, որ առաջին համաշխարային պատերազմի ավարտական գործողության հիմնական թերը խախսավ հայկական լեգիոնը Արարայի ճակատամարտի մեջ։ Այդ վերջին ցամաքային պատերազմը, որ պիտի վերջ դներ Օսմանյան գայսրության ուժին եւ վերջնականապես հանձնվել պիտի դար, սկսավ չավարտվեցավ, սկսավ Արարայի ճակատամարտով, որը շատ դժվար ճակատամարտ մներ, եւ այդտեղ ներկա լալով Ֆրանսիայի եւ Անգլիո Փանագները հայկական շոգատներ, որ պիտի բարձրանար այդ դժվար փլուրը եւ գրավեր կակատին տարած Պերթը։ Ուրեմն գունեցած են առանցքային թեր այդ ցամաքային պատերազմի ավարտելուն, եւ ինչ որ շուտով մի քանի ամիս հետո Մուդրոսի զինաթաթարի պայմանագրության առաջնորդեց։ Երկրորդ համաշխարային պատերազմին Պոլոնիս գիտենք, որ հայկական քունտներ, որ առաջին անգամ Բերլին մտավ, չէ՞։ Հայկականը միշտ կա այդ ճակատագրական բահերուն, այդ նրբություններու մեջ հայկականը կա։ Հիմա այս երրորդը ես կգոչեմ համաշխարային բնույթի պատերազմ, այնինչ որ դեղի գունենա
միջին արևելքի մեջ։ Մենք պիտի որոշենք, թե այս անգամ մենք գանք, թե չգանք։ Քիչ առաջ մեր սիրելի ընկերը խոսեցավ այրույզի մասին։ Հա, մենք այրույզներ պետք է ելնանք։ Այրույզներ ոչ թե միան ճակատամարտի մեջ, Արարայի կամ Բերլինի, նույնիսկ քաղաքականության մեջ, դիվանագիտության մեջ, մշակույթի մեջ։ Մեր մտածողությամբ, եթե առույցի պես չմտածենք, չենք կարնար առույցի պես կործել։ Եվ երբ որ առույցի պես սկսենք, զինքովելու համար պետք չէ որ սենք։ Մենք պատասխանատու պիտի ելնանք այդ փարին։ Սկսենք մտածել առույցի պես։ Մեր նպատակները հստակ, մեր ճանապարհը հստակ, IP և PEN-ը ճիշտ որոշված, որ իմանանք այդ ճանապարհով վերթանք։ Ամեն մեկը ինքնակլուխ գործ չի կրնարնել։ Ձեզի ոչ ցավալի օրինակ մտամ։ Երկու օր առաջ լուրերեն գլսենք, որ ինչ-որ Սուրյո հյուսիսը հայկական նոր կունտմը ստեղծված է, որը գվայել է քրդական, անչադողական, այդտեղի Սուրյո հողային ամբողջականությունը սպառնացող քրդական հագա գետրոնական կառավարություն, սուրյական, քյուրդերու հովանավորության տակը ստեղծել են այդ հայկական չոգատ կգոչեն, հա, մեջը հայեր չգան, մեկ կամ երկու հոգի գա։ Երկու հոգի մտածի արևմտյան Հայաստանեն, որ թրկախոս են, զինկերնին որպես հայ կներգայացնեն, իրենք են ղեկավարող այս բոլորը։ Եվ այդտեղ կբարձրացվի Հայաստանի Հանրապետության թրոշակը, պատկերացեք։ Այդ կունդը, որ ոչ ոք գիտե թե ովքեր են, կբարձրացնեն Հայաստանի Հանրապետության թրոշակը։ Մինչ Հայաստանի Հանրապետության պաշտոնական պետական բանակը իր զորքը ուղարկած է Սուրիա, աչակցելու Սուրյո կառավարության, պաշտոնական կառավարության և ժողովրդին, նորեն Հայաստանի Հանրապետության թրոշակի տակ։ Պատկերացնեք այս ինքնակլուխ աշխատանքները մեզ ուր կտանին։ Այդտեղ Հայաստանի Հանրապետության թրոշակը երկու տարբեր ճակատներու վրա կան։ Հայտարարություն է սա։ Օրագարկ պետք չէ ասկային, որ իմանանք ով ինչ կնե, ինչպես կնե, ով որու թրոշը կկործած է, ինչ ծրագրերու կսպասարկե։ Չէ, եթե առույց ենք, մենք պիտի իմանանք, թե մեր ուղին ուր է։ Մենք ամբողջությամբ, բոլոր հայությունը, այստեղ չկա արևելյան, արևմտյան Արցախ, լրջությունով արդեն դեղ չկա անլուրջ մոտենալու։ Մենք թեր ունենք կատարելու հարազատներ, այդ երկընտրանքին մեջ, իրականության մեջ երկընտրանք չկա, մեկ ընտրանք կա։ Մենք այնինչ, որ պիտի կարգավորվի համաշխարային քաղաքական նոր համակարգի մեջ, հայությունը ներկա պիտի ըլլա այդտեղ։ Եվ որպեսի ներկա ըլլա, ամենաշոշափելի և իրապաշտ քայլը արևմտյան Հայաստանի վերականգնումն է։ Դարազաշրջանը պիտի գայունություն և խաղաղություն չտեսնե, մինչև հայերու իրավունքները լիարժեք չվերադառնան հայ ժողովրդին։ Այսինքն արևմտյան Հայաստանն է, որ այդտեղ գոյություն պիտի ունենա, և ոչ թե այսօրվա արհեստական Թուրքիա կոչված պետությունը։ Առանց արևմտյան Հայաստանի դարազաշրջանը միշտ պիտի մնա գեղձիկի և ժամանակավոր, խեղաթյուրված, խաբեբայության հիմքերու վրա մշակված լուծումներու շրջանակներու մեջ պիտի մնա։ Երբ հայ ժողովուրդը գիրականացնե իր պատմական իրավունքները, այնադեն դոմինոյի աստեցությամբ բոլոր մնացած իրավունքներու հարցերը կլուծվին։ Նույնիսկ քուրդերու, որ այսօր մեզ գործեն շահակործել զինկերնին շատ խելոք կարձելով, ափսոս, մենք իրենց միշտ լավությամբ մոտեցած ենք, միշտ, մինչև վերջերս իրենց ասած ենք, թող այդ ձեր երազանքները, եկեք Սևրով երթանք իրականացնենք, ուր որ պետք է, ոչ թե Սուրյո հյուսիսը, դուք բան չունիք այդտեղ, ես սուրյացի եմ, գիտեմ, այսօրվա արհեստական Թուրքիո մեջ է, որ դուք ինչ-որ բան եթե գրնակ ունենալ, որ միջազգային աջակցություն գրնա վայելել,
Թուրքիո այսօրվա այդ չագերդված արհեստական հողերուն վրա են, որը իսկականության մեջ հայկական հողեր են։ Ձերկ կմեկնինք, իրենք մեզ կփորձեն իրենց մանրուկ գեղդոտ գործողություններում մեջ հայկական անունը ցեխերու մեջ մտցնել։ Ոչինչ, ասա պատմություն է, ասա գքրվի գոր։ Ինչ կցանես, ան կհնցես։ Վերջ։ Այստեղ ոչ մեկ ներողամդության կամ եղբայրական, չգիտեմ ինչ, թադարկ լոզունքներ չկան այստեղ։ Այստեղ իրաբաշտ իրավունքներու դեր կանգնել, կամ գա, կամ չգա։ Մեր պատասխանն է, որ գա։ Հիմա, հարազատներ, տարազաշրջանը ուրեմն այսպիսի վիճակի մեջ է։ Այսօր համաշխարհային բնույթ ունեցող պատերազմը դեղի ունենա, որը արդեն արդյունքները մեզի համար ակնհայտ են։ Դեղի բնիկ ժողովուրդներն են, որ իրենց խոսքը ըսին արդեն։ Հիմա կմնա ավարտել։ Ավարտելն էլ դժվար հանգրվան է։ Բայց ըսին իրենց խոսքը։ Եվ այդ բնիկները մեր արյունակիցներն են։ Արաբ որ գսենք, այսինքն մեր հայկական լեռնաշխարի հարավը, այսինքն Սուրիա եւ Լիբանան եւ Իրաք եւ բարսիկներն ալ մեր հազարամյա դարիներու մեր արյունագիցներն են, հա, խզվզուկներ գբադահին, նույն ընտանիքի մեջ ալ գլա եղբայրներու միջև, բայց վերջը վերջո նույն աբահով արաստաղին տակ կուզեն քնանալ, չէ՞, մենք ալ այդ աբահով արաստաղը գառուցելու հիմնական բաղադրիչները մեկն ենք հայերս։ Ոչ ոքի չմեղադրենք։ Պիտի անցնեմ հիմա, որ մենք այսպիսի նրբակույն եւ ճակատագրական ժամանակաշրջան մգանցնենք, բայց մենք ինչ վիճակի մեջ ենք այսօր։ Մենք ասելով ամբողջական իմաստով նկատի ունիմ։ Մենք, այսինքն Արևմտյան Հայաստանի Կառավարության կողմը, Շիտակը ասեմ, մենք կկատարենք Կորան, ինչ որ պետք է կատարվի, եւ ոչ միայն Արևմտյան Հայաստանի շահերը հետապնդելու համար։ Յուրաքանչյուր քայլ, որ մենք կառնենք, արդեն ինքնապերապար հայության ամբողջականության համար նպաստավոր է։ Միան խորքը դեսնել պետք է։ Քիչ մը լրջությամբ մոդենալ պետք է Արևմտյան Հայաստանի Հանրապետության pedagogan կառույցներու աշխատանքներուն։ Ուրեմն դեսեք, մենք հիմա այսօր ինչ մեր հադագակիցը կզեմ, թե մենք ուր ենք եւ ինչու ուրեմն պետք է որ ազգային օրագարկ մենք ունենանք։ Այնինչ որ այսօր մենք գդարաբինք, կծշկոհինք եւ ինչ որ կքանկադինք, ոչ ոքի չմեղադրենք, այլ այդ բոլորը մեր անցյալի անցուդ հարցերու բնական արդյունքն է։ Ինչ որ այսօր մենք գդարաբինք անգե 100 տարի առաջվա եղած դեղի ունեցածի արդյունքն է։ Այնինչ որ 100 տարի առաջ գդարաբեինք, ածկեց մի քանի 100 տարի առաջվա եղածի արդյունքն է։ Նախ պետք է սկսենք մենք մեզմով։ Պիտի սկսենք սրբակրել մեր թերությունները եւ մեր բաց թողած կորձերը, սխալները։ Ուրիշը ազատ է գրնա սխալիլ մերս նկատմամբ, գրնա նույնիսկ թշնամական ծիր կորոշումներ ունենա, ինքը իր շահերը մեկնելով իր ցանկացածը գրնա անել օդարը։ Նույնիսկ բարեգամը, այլը բարեգամը, ամեն մարդ իր շահերը պիտի հետապնդի, մենք նախ պիտի բրբդենք մեր մեջ ինչ կա, ուր է մեր սխալը, ինչ որ է, չեր կարեմ, այսինքն չեմ ուզեր այդքան ծանրանալ, բայց ասոնք լուրջ մոդեցումներ են, որ բոլորնից պետք է որ բահմը այս բոլորի մասին մտածենք։ Այսօր մենք ունենք ագնհայտ 3 տարբեր գարքավիճակի հայկական հողեր։ Հայաստանի արևելյան ազատագրված հանրապետությունը, ազատագրված Արցախը, որու իրավաքաղաքական գարքավիճակը դեր հստակացված չէ, եւ ունենք բռնակրավյալ Արևմտյան Հայաստանի Հանրապետությունը, ներառյալ Գիլիգյան։ Հողային 3 տարբեր գարկավիճակներ ունենք։ Գենթադրվի, որ մարդկային ալ ինչ որ 3 տարբեր գարկավիճակ ունենք, բայց իրականության մեջ այդպես չէ։
մարդկային առումով մենք հայրավոր շերտերու բաժնված է մեր ազգը։ Եթե սկսիմ, վերջը գերևա գես ժամ հետո կհասնիմ։ Բայց ասեմ, քրիստոնյա, իսլամ, Եհովայի վկա, հեթանոս, անաստված, չգիտեմ ինչ, առաքելական, կաթոլիկ, կաթողիկե, ավետարանական, հնչակ դաշնակ ռամգավար, աս ան, եւ դարբեր շերտերում։ Պրոբլեմը ուր է, նայեցեք։ Եթե մենք ունենայինք ազգային հստակ օրագարկ, այդ շերտավորումները նորմալ գլար, թող մարդիկ ամեն մեկը իր կիցած ձևով արտահայտվի։ Խնդիրը հոն է, որ յուրաքանչյուր այդ շերտի հետևորդ ամեն ինչ կմոռնա, այդ շերտը կպաշտպանե իր ջանկերով եւ իր ադամներով։ Գուսակցական է, գուսակցականը աստուծո մեջ առաջալ գուկա, ոչ թե ազգեն առաջ։ Գրոնական է, գրոնքը իր գրոնքը ամեն ինչը առաջ է։ Չգիտեմ ինչ է, ամեն ինչը ազգեն առաջ է։ Սա է խնդիրը։ Այս բոլորը մեզ կվնասի ամեն օր, մեր մարմինը կպզկտե, ցեսի պես կուտե մեզ, մինչև ոսկորի ձուձը, քանի որ մենք ազգային օրագարկ չունինք։ Չպավեր, որ մեր ծշնամին ցեղասպանությունը կշարնագե մեր ժողովուրդը այլև այլ ձևերով և մեթոդներով ու տեխնիկներով ապատեղեկացված, ապագողմնորոշված բահել, մենք կուքան կշարունակենք այդ ապագողմնորոշումը։ Չիպավեր, եղբայր, չիպավեր։ Այսինքն հիմա ճիշտ պիտի տնեմ այդ կոնտրաստը, առյուծ գսենք, չէ՞, եղբայր, առյուծը վայել չէ այս վիճակը։ Գտեսնեք IP և PEN-ը ինչքան իր արմեհերու են։ Մենք պետք է հասնենք այնպիսի վիճակի մեջ ընկնանք, որ մենք որպես առույց, այսինքն հայավարի մտածողություն ունենանք, ծրագրելու ունակություն ունենանք, դիվանագիտություն, քաղաքականություն, գիտակցություն, մշակույթ, արդյունաբերություն, մեր դնդեսությունը, մեր երեխաներու ապագայի մասին բինդ և հստակ ծրագիրներ ունենալ։ Բայց մենք ուր ենք այսօր։ Եվ այս վիճակի մեջ մեր ազգային բարդականությունները շատ ավելի կդժվարանա։ Այդոր համար գներեք, եղբայրներ, երբեմն մարդիկ կսեն, ցեզի ով նշանակեց Արևմտյան Հայաստանի։ Եղբայր, կացեք դուք ձեր մոլուսկով ապրեք, մենք պետ չունենք մեկը մեզի նշանակելու։ Այո, ովքեր հասկացան մեզ քվեարկեցին, և ունենք Պարք գուտանք, որ ունենք այդ լեգիտիմությունը, մեր ժողովրդի մասը գիտակից խավի կողմեն մենք ընդրված ենք արդար ընդրություններով։ Եվ սպասելու ժամանակ չունենք, գներեք, բայց վաղը այնինչ, որ մենք պիտի իրականացնենք, դուք բոլորն էլ պիտի վայելեք, գիտակիցը և անգիտակիցը, հանձնարուն և ոչ հանձնարուն, ամեն բարակայի։ Գներեք, որ քիչմը գոբիտ կխոսին, բայց սա իրականություն է։ Մադերնիս, եթե վերքին վրա չտնենք, այդ վերքը չենք կրնար բուժել։ Սպյուրք Հայաստան Արցախ ամենա ապագողմնորոշիչ այդ վերնակրերը մեկն է, որ ցավոք սրդի ազգովին մեջ ընկածեն։ Ինչ էլ է սպյուրք, եղբայր, ինչ էլ է սպյուրք, ուր է սպյուրք, որ մեկ սպյուրքը, որ մեկ սպյուրքը հայրենիք, այսին Արևմտյանը վերցուցինք, դեղը սպյուրք տրինք։ Նույնիսկ եթե սպյուրքի մասին պիտի խոսիք, քանի որ իբրև թե դուք իրապաշտեք և Արևմտյան Հայաստանը այսօր քրավյալ է կամ ինչ-որ հույսեր չկան ձեր գարձիկով, պիտի մեզ մատնանշեք սպյուրքով, թե Արևմտյան Հայաստանի դարակրյալ հայ անունով քիչմը հարգանք իրարու հանդեպ։ Մենք սպյուրք չենք, եղբայր, սպյուրքը հայ, կարծես թե ինչ-որ բեդություն մգանու սպյուրք է, մենք սպյուրքը հայ ենք։ Մենք Արևմտյան Հայաստանի հայերն ենք, դարակրված ենք, մեր մեծահայրերը, մեր մեծ հայրերը, մեծ մայրերը, իրենց ծնողները սպաննված են,
Փառք տանք, որ Հայաստանի Հանրապետության եւ Արցախի ժողովուրդը չտեսավ այդ բոլորը։ Փառք տանք։ Բայց քիչ մսկացեք մեզմով։ Արևմտյան Հայաստանն էր, որ Օսմանյան գայսրության այդ տաժան 500 տարվա դիրաբիդության դագեր։ Ոչ Հայաստանի արևելյան Կովկասի Հայաստանը, ոչ այլ հետը Արցախը։ Դուք չտեսաք այդ անարդարությունը։ Չտեսաք ձեզ թրկացնող քաղաքականությունը։ Մենք գործընծուցինք լեզուն, գործընծուցինք քերականություն, գործընծուցինք մշակույթ, գործընծուցինք մեր նիստուգացը, մեր գենցաղը, այդ բոլորին վրա ցեղասպանություն, ցեղասպանության վրա քաղաքականություն, քաղաքականության վրա օտարություն։ Պիտի ճիշտ իմանանք կարգավիճակները, հարազատներ։ Մենք խնդիր ունենք հողեր ազատագրելու։ Ցեղասպանությունը գնդունվի, գջանցվի, չի ջանցվի, մեզ չի հետաքրքրեր։ Լավ է, որ ջանչնան, բայց նպատակ չէ մեզի համար։ Գխոսվծվի, գիշեր ցերեք, կառավարություններ, գուսակցություններ, ասկային, չգիտեմ, միություններ, ցեղասպանություն, ցեղասպան, եղբայր, ցեղասպանություն միայն դեղի չունեցավ, ցեղասպանության հետ դեղի ունեցավ դեղահանում, զրգում, ազգիմը իր հողեն խլել, բնիկ ազգիմը, բնիկ ժողովուրդը իր հողեն խլել, եւ այդ հողի վրա իր զարգացման եւ իր մարդկության փերելիք նպաստեն զրգելու ոճիրները կորձվեցան հայության թեմ։ Աստված իսկ մարդը ստեղծել է, առաջ հողը ստեղծեց, չէ՞։ Մենք մեր հողը առաջ կուզենք։ Մենք մեր հողը կուզենք առաջ։ Ցեղասպանությունով թող սպաղվի ով որ կցանկանա, մենք շնորհակալ ենք իրենց։ Դուք սպաղվեցեք ցեղասպանությամբ, մենք սպաղվենք հողով։ Ոչ ոք մեզ արգիլել չի գրնար։ Պատմությունը գքրե, հա։ Այսպես դբրոցի երեխաներում էս միտսենք։ Պատիժ մի դառնես, պատմությունը միտ քրե։ Պիտի ուսուցիչին քեզ մատնեմ։ Չի կարելի։ Ավելի լրջության մենք պետք ունենք։ Ասկի հարցերով սպաղվելը քաղաքական գուսակցական խաղի չի նման իր։ Երկու գուսակցություն parlamenti մեջ ինչ որ դուն մեգաթոր ավելի արիր, չի նման իր։ Այստեղ գա ազգ, կա պատմություն։ Եվ աս ամենում վերև իհարկե գա ազգային արժանապատվություն, չէ՞, վերջը վերջո, կամ գա կամ չգա։ Ուրեմն, հարկելիներ, մեր ներկա հասարակության, հայ հասարակության վիճակը այսպես է։ Այստեղ մամուլը շատ մեծ թեր ունի։ Գրթության նախարարությունները եւ գրթության հիմնարկները շատ մեծ թեր ունին։ Ինչպես մենք կպատրաստենք փոքրիկները, երիտասարդ սերունդը, իրենք այդպես իրենց ցանկերը գվարեն, երբ որ կհասնին պատասխանատու եւ ինչ որ կորզի լծվելու դարիքին։ Պատկերացեք, այսօր ես մամլո լրակրողի, նույնիսկ մամլո կորզակալության դնորենի, գսեմ ինչ գիտես Հայաստան պետության մասին, երեսիս կնայի, չգիտեր։ Չգիտեր, որ 19 հունվար 1920-ին աշխարհը ամբողջ Հայաստան պետությունը ջանցած է եւ որ միջազգային օրենքով պետություններու ճանաչումը անփեգանելի եւ անվերադարձ է եւ որ այդ Հայաստան պետությունը դեր կանգնողի պետք ունի։ Չի գիտեր։ Եվ որ գսենք մենք արևմտյան Հայաստանի կառավարությունն ենք, գժպտան երեսս կնայեն այսպես։ Չեմ մեղադրեր։ Գիտակցության բագաս է։ Չեն տեղեկացված։ Ո՞վ մի տեղեկացներ։ Եթե ոչ դպրոցները, եթե ոչ մտավորականությունը։ Այս երևույթը, այդ ալսեմ, ցավոք գսեմ, ավելի ագնհայտ է Հայաստանի Հանրապետության ներս եւ Արցախի ներս։
ոչ ոք չի խոսիր Արևմտյան Հայաստանի մասին։ Եվ որ մենք խոսենք, ուրեմն մենք ինչ որ ուրիշ մոլորակը ինգած արարածներ ենք, մեզի զարմանքով գնային այսպես։ Ամեն բարակայի։ Սա բոլորը, նայեցեք, գսեմ ոչ թե մեղադրելու համար, բարձաբես որպեսի սկանք հարազատներ, որ մենք այսօր ազգային օրագարկի պետք ունենք։ Ազգային մեր խնդիրները վերադեսելու, քննարկելու եւ լուրջ ծրագրեր մշակելու, օրագարկ մշակելու հրամայականը այսօր շատ ուժեղ է։ Այլընտրանք չի գա, նույնիսկ բարդաթիր է։ Թե ոչ յուրաքանչյուրնից պիտի շարունակի ամեն մեկը ինքն իր դեսլագանով, ինքն իր ընկալությամբ շարունակի։ Եվ մենք միշտ խոցելի պիտի դառնանք այդ բարակային։ Ամեն բարակայի, շատ չեր գարեմ, ես այս սկանով պետի այսօր բավարարվեի, բայց գա այստեղ մի բարակա, մենք ընդհանրապես Թուրքիո արդահայտություններուն, հայտարարություններուն չենք անդրադառնար, քանի որ մենք անդրադարձող չենք, մենք նախաձեռնող ենք, իրենք ցանկացածը թող խոսին, թող ասեն, մենք կաշխատենք մեր իմացածը, մենք գնենք մեր իմացածը, այն ինչ որ պետք է անենք։ Բայց այստեղ գա ինչ որ նորություն։ 24 ապրիլին մեր հողերը, մեր հայրենիքը զավթող Թուրքիո Բեդության քլուխը, Բեդության քլխու մագարտագով հայտարարությամբ հանդես եկավ։ Իհարկե այդտեղ ինքը օգտագործեց փողոցային ներու լեզու, լկտի, անգիրտ, մեզ չանարքեր, ընկերներ, ես գարտացի մեկ երկու արդայդություն, որ մեզ անարքած է, չէ, մեզ չանարքեր, ինքը զինք կանարքե եւ իր երկիրը կանարքե եւ ամենաշատ իր ժողովրդին կանարքե, որը մենք չենք ուզեր անարքվի իր ժողովուրդը, քանի որ իր ժողովուրդը ուրիշ բան է, ինքը ուրիշ բան է։ Ուրեմն մենք չենք անդրադառնար իր այդ անգիրտ ոճին, ադի մեկտին, ադի իրենքը վերապերի, ոչ իրեն հասարակելու պետք ունենք, ոչ ալ գուզենք, թող այդպես ալ մնա։ Իր ելույթի մեջ, բովանդակության մեջ այսօր նորություն մգա, ինքը գսե, գարտամ որբեսի ճիշտ ընկալվի, նայեցեք իր ելույթի մեջ ինչ գսե։ Արևելյան Անադոլիայի մուսուլման բնակիչներուն, նույնիսկ կանանց ու երեխաներուն, գոտորող հայկական ավազակախումբերու եւ վերջիններուս աչակիցներու աքսորը ամենա ողջմիտ քայլներ, որ կարելի էր ընել այն ժամանակա շրջանին, աքսորը։ Բարոն Էրդողանը գխոստվանի, որ իրենք աքսորած են, զանգվածային աքսոր ըրաձեն, քան որ գնիշե ովքերու զանգվածային աքսորի են թարգածեն հայ ժողովրդին, իրենց կոչած արևելյան Անադոլիայի մեջ ապրող, այսինքն արևմտյան Հայաստանի փոխանակ բարոնը Հայաստանի Հանրապետության ինչ որ գոչ ուղևոր բանան պատմության արխիվները, նախ Հայաստանի անունը իր պերանը պերել է առաջ, մեյուգես միլիոն անգամ ինքը ներողություն պիտի խնդրե հայութենը և Հայաստանեն, հետո հայ կամ Հայաստան պարը պերանը պիտ պերե։ Երկրորդ, պատմության արխիվներու մասին խոսել է առաջ, ես խորուրդ կդամ, ինքը ազատ է, թող երթա միջազգային օրենք կարտա, թող երթա քաղաքականություն սորվի, զոպաջիություն բալտաջիությունով չէ, որ երկիրներ կղեկավարվին եւ տարածաշրջանի ապակայի մասնագից չեն գրնարել լալ իրենք այդ լեզույով, մինչև իրենք չսորվին օրենք կանոն պետություններու եւ ժողովուրդներու իրար հարգանքի բարդատրությունները եւ բարդավորությունները, իրենք չեն գրնար
միջին արևելքի աբական մշակելու գործընթացի մասնագիցը լալ։ Սա թող իմանան տարածաշրջանի բոլոր պետությունները, մեր բարեկամ պետությունները, և Ռուսաստանը իհարկե։ Ուրեմն այս իրականությունը թող իմանան տարածաշրջանի բոլոր կողմերը, որոնք բարեկամ են մեզ, բայց թող իմանան։ Ուրեմն, ես այստեղ բերած եմ հետս ցեղասպանության հանցագործությունը կանխարգելելու և պատժելու մասին հրճագակիրը, մագի հրճագակիրը, որը 48-ին մշակված է և 1951-ին ընդունված է։ Ուրեմն այս հրճագակրի երկրորդ գետի մեջ կբնութագրվի, թե ինչ կնշանակե ցեղասպանություն։ Գա 5 բնորոշիչ, ինչ որ գետեր, որ եթե այս 5-ն մեկն իսկ ոևէ մեկը դեղի ունենա, այդ առարկը ցեղասպանություն կնկատվի միջազգային օրենքի համար։ Ինչ են այդ 5 գետերը։ Ուշիշով գարտանք և ավարտենք։ Ուրեմն եթե գսեգոր սույն պայմանագրության ցեղասպանություն կնշանակե հետևյալ գործողություններեն որևէ մեկը կատարված ազգային, էթնիկական, ցեղական կամ կրոնական որևէ խմբի, որպես այդպիսին, լրիվ կամ մասնակի ոչնչացման մտադրությամբ, հետևյալ 5 առարկները ցեղասպանություն կնկատվին։ Առաջինը, այդ խումբի անդամներու սպանությունը, ինքը խոսի ակսորման մասին, սպանությունը հիմա մեկտին տնենք։ Պեն, այդ խմբի անդամներու մարնական լուրջ վնասվածքներ կամ մտավոր վնաս պատճառելը, ակսորի ընթացքին մարնային վնասներ ունեցավ մեր ժողովուրդը, թե չէ, կամ մտավոր։ Երրորդը, որևէ խմբի համար գյանքի ամբիսի պայմաններու միտումնավոր ստեղծումը, որոնք ուղված են անոր լրիվ կամ մասնակի ֆիզիկական ոչնչացմանը, եւ որ անապատներ կղրգվին առանց ցեղի, առանց շուրի, առանց սկեստի, միտումնավոր իրենց գյանքի սպառնալիք կա, թե չկա, պարոն Էրդողան։ Այդ խմբի միջավայրի մեջ մանկաձնությունը կանխելու մտված միջոցներու իրականացում, և որ տղամարդիկը կպաշտեն գիներեն, ինչպես որ եղավ դեղահանման ադեն, ուրեմն մանկաձնությունը արգելվեցավ այդ ժողովրդին, այդ պահենանթին։ Ակսորի մասին կխոսի, հիմա գսեմ, այդ խմբի միջավայրում, չէ, երեխաներու բռնի փոխանցումը մարդկային մի խումբեն մյուսին, այդի զանգվածային ձևերով դեղի ունեցավ հայ երեխաները դանիլ քրդացնել, թրքացնել, իսլամացնել, մեկ խոսքով։ Երբ որ ինքը գսե ակսորը գնդունի, ուրեմն պետական մասշտաբով, քանի որ պետական գլուխն է, թող բոլոր հայերը իմանան, Թուրքիան 24 ապրիլ 2019-ին ջանցավ ցեղասպանությունը։ Ով արձագանքեց, ով նկատեց, մենք, այդպես պետք է լա, մենք, և այսօր իսկ մենք ասես վերջին 3 օրերու ընթացքին մեր պետական կառույցներեն ներս համապատասխան պետք եղած քննարկումները արդեն կատարած ենք և արդեն անցած ենք գործնական քայլերու, որոնք բնական հետևանքը պիտի լան այս հայտարարության։ Եվ այսօր իսկ նույնիսկ ոչ առաջին, թեկուզ երկրորդ քայլը արդեն գարնվի գոր։ Գիմանակ պիտի իմացնենք, մենք հանցնարու ենք, մենք լրջորեն կհետապնդենք, բայց ասի մի մոռնակ, որ միայն ցեղասպանության մասին է, հա, ցեղասպանության ճանաչում, սա հողեր վերադարձնելու
գործընթացին մեջ քիչ թեր ունի, բայց միևնույն ժամանակ որբեսի գանկ արդեն այս ցեղասպանության յետևեն անիմաստ վազվզուգը։ Ահա Թուրքիո նախագահը ցեղասպանություն գադարած լալնին ջանցավ. Դեսնեմ բոյերնիտ ինչ պիտի ընեք մինչև հիմա 100 տարի քորքրացողներ ցեղասպանության ճանաչման հարցով։ Դեսնենք ոչինչ պիտի ընեք։ Որոնեք շատ լավ գլա, մենք կծափարենք եւ ցեզ կաչակցենք, գոգնենք, քան որ մենք ամեն դեղեցություններ ունենք եւ ամեն օրինական միջոցներ ունենք, գոգնենք։ Հրամեցեք, միացեք օրինական եւ թատական աշխատանքին։ Չէ բարձաբես գուզեմ ասել, որ երբ որ գսեմ մենք աշխատենք, չեմ ասել ուզեր, որ մեր մոնոպոլը դարձնենք։ Ով որ իսկապես լուրջ աշխատանք կուզե դանիլ, թե ցեղասպանության ճանաչման եւ թե մեր քրավյալ հողերու վերաթարցման, թող կա միանա եղբայր։ Ոչ թե մեր գարույցին միանա, մեր աշխատանքներուն։ Թող ինքը մնա իր բարձունքներու մեջ, իր այդ իր կարտոնե, թուղթե թղյակներու մեջ թող մնա, գուսակցական, միութենական, ինչպես կամ հասարակական գազմագերբություն կամ չգիտեմ ինչ։ Թող մնա ուր որ գա, բայց թող աշխատի մեզ կոմեն։ Ուրեմն սա նորություններ, նորություն մնե հարազատներ, որը նկատելի դարձավ, մեր կողմեն։ Պետք էր, որ մենք այդ նորությունը կորզի ցնեինք։ Թուրքիան շատ բան ունի մտածելու։ Այսպիսով ես փագեմ ընկերներ, մեկ բան ասեմ։ Գյանքի մեջ այնինչ որ արժեք ունի, պետք է ունենա երկու հենք։ Մեկը դա թերն է, թեր առաքելությունը, իսկ երկրորդը այդ առաքելությունը գադարելու շարնագողությունն է։ Մարդ կդառնա բժիշկ, ուրեմն ցերկ բերավ առաքելությունը։ Եթե հետո ինքը չկործե որպես բժիշկ, ինքը ոչ մեկ արժեք չի ներկայացներ, բայց եթե որ գաշխատի եւ գշարունակի այդ աշխատանքը, ինքը կդառնա բժիշկ։ Նույննալ շինարարը, նույնը ցանկացած բարակա եւ նույնն էլ բեդություններու բարակային։ Բեդություններ ունին առաքելություն եւ այդ առաքելությունը գադարելու շարնագողության ունակություն ունենան եւ հնարավորություն ունենան։ Այսօրվա արհեստական Թուրքիան ունի առաքելություն 1923-ին, երբ որ գազմվեցավ արհեստականորեն մեր հատկապես եւ այլ ժողովուրդներու իրավունքները ոտնագոխելով, ինքը թեր ուներ գադարելու։ Այդ թերը ինքը ցախողեցավ, մինչև ավարդին հասցնելու, ինչպես օրը Լորենսով Արաբյան ճշգոհեցավ, որ թուրքերը երբեք իրենց առաքելությունը մինչև վերջ չեն գադարեր, ինքը նկատի ուներ հայոց ցեղասպանություն, հա, ճշգոհեր, որ մինչև վերջ չգադարեցին թուրքերը։ Այսօր նորեն Թուրքիո աշխատցնողները, Ատաթյուրքի նկարը, որ իրենց գրասենյակներուն վրա կա, այդ Ատաթյուրքը կնշանակե Թուրսի իրենց աշխատցնողներուն ամեն բարակային։ Թուրքի աշխատցնողները նորեն այսօր ճշգոհ են, քանի որ Թուրքիան այն առաքելության համար, որ ստեղծվեցավ 1923-ին, ցախողեցավ։ Ադոր համար այսօր գաբիգիբես կծածկրդեն արևելք արևմուտք, նոր թերագադարություն, նոր առաքելություն կփորձեն ցերկ բերել։ Մեմը Ռուսաստանի մոդենալով, մեմը իբրև թե իսլամական աշխարհի ղեկավարը կամ առաջնորդը Զինքերնին ծախելով արևմուտքին եւ ովքեր այդ ծրագրով կգնան օկտագարություն ցերկ բերել, նորեն մի ծախողին չեն գրնալ աբակայի ղարքավորման կորզընթացի մեջ դեղ չունի Թուրքիան այսօր։ Մի գարձեք, որ Թուրքիան հզոր է։ Շատերը ես գլսեմ, այդ զորավոր երկիրը փանագը ասան չէ։ Զորավոր էր, երբ որ ուներ թիգունք, երբ որ ուներ առաքելություն եւ այդ առաքելությունը շարնագողականորեն ինքը գադարելու ունակություն ուներ, իր թիգունքին կանգնած էին աշխարի բոլոր ուժերը եւ իր ուժը ինքը ստացավ այդ աշխարի ուժերեն, թե զինվորական եւ թե դնդեսական։ Այսօր որ ինքը ցախողած է, այդ ուժերը ցերկ կաշած են իր մետեր, դերը սկալի չէ դարձած հարցը, բայց իրականություն է սա։ Ադոր համար ինքը գործե գոր այսօր Ռուսաստանի հետ ինչ որ այդպիսի առաքելություն մը ցերկ բերե, որպես ինքը կոյադևե։ Եբիդի չի գրնա։
Արևմտյան Հայաստանը մոտ է հարազատներ։ Պատմության զարգացումը, բնական զարգացումը գործե իր կորձը։ Հիմա մնաց որ մենք ներգալանք եւ կործենք մեզ վերապերող կորձը։ Շնորհակալություն։ Եթե հարցեր կան, խնդրեմ 5-10 վարգան հարցերով անցնենք։ Ուրեմն ձեզ շնորհակալություն կհայտնեմ, մինչև նոր հանդիպում։ Հարկելի ներկաներ, քանի որ մեր ոգեգոճման հանդիսությունը հասավ իր ավարտին, եթե մեկը գա գպապակի խոսք առնել, սիրով ցայն իրեն կդրամատրենք։ Եթե ոչ, ուրեմն ծաղկեբսակով մոտենակ անմար գրագին հարկանքի դուրս մտածելու համար։ Շնորհակալություն։ Չես թողնի հանգչի։ Երթում եմ, երթում եմ։ Երթվիր, որ Ալարյանդ վերջին կաթիլը գտած հանց մերոն հողիդ եր կանչի։ Երթում եմ։ Երթվիր, որ մինչ հայրերի թողն ազատելը հանգիստ ու դաթար դու չես ճանաչի։ Երթում եմ։ Երթվիր, որ հզոր երկիր նորից կերտելը հսկել նորնի բուն պարտքն է քո աչի։ Երթում եմ։ Երթվիր, որ սուրբ օջախի ծուխը պահելը պահպանելն արդուն լույսն է քո աչքի։ Երթվում եմ։ Երթվիր, որ սուրբ որ նոր սերնդի տարի կրթելը մեծացնել անթույն ձևն է քո աչքի։ Երթվում եմ։ Երթվիր, երթվում եմ արևով արյան, որ տերն եմ հայտան կամքով իմ խղճի սրտով նարարչի։ Երթվում եմ։ Երթվում եմ։ Երթվում եմ։ Շնորհակալ եմ։